Մեծ աղետներից հետո հաճախ մուսաներ են ծնվում։ Այսպես են բացատրում քաղաքագետ ընկերոջ նկարչական շնորհքը Արմեն Թավադյանի ընկերները։ Очень красивая коллекция. Շատ գեղեցիկ հավաքածու, անսպասելի, վառ ու կրեատիվ։ Արմենը հերթական անգամ մեզ ապշեցրեց։ Այսօրվա ցուցահանդեսը բացահայտում է, թե ինչպիսին է մեր ընկերը այլ միջավայրում, այլ ոլորտում։ Գիտեք, յուրաքանչյուրը փորձում եմ հատկապես նաև պատերազմից հետո որևէ լուծում գտնել, իր լուծումը գտնել ստեղծված իրավիճակի, ոմանք դա տեսնում են քաղաքական լուծման մեջ, ոմանք փոխում են իրենց կենցաղը, եւ Արմեն Թավադյանը գտել է ոսկե միջինը երևի, եւ այդ ամենը պատկերված է իր ստեղծագործությունների մեջ։ Իր հոգու գույների մասին ամեն օր տարբեր 5-րդ ալիքի սեփականատերն սկսեց պատմել վերջին մի քանի ամսում։ Սովորական յուղաներկով չէ, ակրիլով ստացավ քնարական աբստրակցիա։ Բավականին բարդ թե աշխատել ակրիլի հետ ընդհանրապես։ Ինձ համար այո, բացահայտում էր, որ Արմեն Թավադյանը այսպես հրաշալիորեն տիրապետելով է տեխնիկային շատ կարճ ժամանակահատվածում ունեցել ենք այս հրաշալի արդյունքը։ Արմեն Թավադյանի համար պարզապես էմոցիայի պորտկում էր։ Մի երկու ամիս առաջ բացահայտել եմ, որ ստացում ա նկարը, ու այսօր էլ վերջնական բացահայտեցի, որովհետև շատ կարևոր էր իմանայի մարդկանց գնահատական։ Ես մեծ մասով նկարում եմ գիշերները, հա, երբ որ ազատ եմ լինում, так что իմ համար սա զուտ խոբի է ու ինքը իմ կյանքում բան չի փոխել, ինքը լրացրել է ինչ-որ բաներ, էլի։ Արմեն Թավադյանի տիեզերքում ամենախիստ քննադատը 11 տարեկան Դենիս Արաքելովն է, ապագա բնանկարիչը տանում է իր ամենասիրած կտավի մոտ։ Սկզբում, որ ես նկարը տեսա, մտածեցի ուրիշ նկարների նման է, այնտեղ պատկերված է ցի, սակայն առաջին հայացքից այդ ձին տենալը ավելի դժվար է։ Թրչող ձին նաև հեղինակի ամենասիրած նկարն է։ Պատերազմից հետո ստեղծված քաոսում ձին պայքարում է սատանայի դեմ։ Պետք է պարզություն ու պետք է ինչ-որ մի բան, որը այդ պարզությունը կարմա և վերի, և պահի։ Իմիջալոս դեմ մի պերսոնաժ չի, դեռ նաև կա Չուդովիշը։ Նկարելով քաղաքագետը կարողանում է շունչ քաշել նեգատիվ տեղեկատվության հեղեղից։ Որ սկսում եմ նկարել, նկարը պետք է ավարտեմ, իմ մոտ տենց է։ Մեկ-մեկ տա տևում է 12 ժամ։ Ես 12 ժամ նկարում եմ անդադար, որովհետև պետք է ավարտեմ։ Իմ մոտ չկա նկար, որը ես թողել եմ մյուս օրը ավարտելու։ Այդ ժամանակը ընդհանրապես իմ մտքերը անջատվում, ու ես կենտրոնացած եմ լինում նկարի վրա, այդ պրոցեսը ավարտելու վրա կամ, չգիտեմ, ստեղծագործելու վրա, համապատասխան անջատվում ամեն ինչից ու հանգստանում եմ։ Արմեն Թավադյանի կտավները շատերի համար դարձել են սպասված նվեր, արդեն 50 նկար նվիրել է մտերիմներին։ Առաջին գործերից մեկը դեռ երբ որ մարդիկ չէին տեսել իր աշխատանքը, ես ունեցել եմ, այո, ունեմ։ Արմեն Թավադյանի կտավները կցուցադրվեն մինչև նոյեմբերի 7-ը, կարող եք տեսնել նաև գնել։ Նույն ցուցասրահում կարող եք ծանոթանալ Ռաֆայել Ներսիսյանի կտավներին, որտեղ հայոց թագավորներն ու թագուհիներն են։ Փորձում եմ իմ արվեստով, իմ ստեղծագործություններով վերակազմել մեր թագավորներին, մեր արքաներին, որպեսզի երևա մեր հզորությունը ամբողջ աշխարհում, թե ինչպեսի պատմություն են կանցել։ 25-ամյա նկարչի ցուցահանդեսը շուտով կլինի։ Լիլիթ Գասպարյան, Վաչե Մատինյան, Աշոտ Մնոյան և Նորայր Շարբաթյան, Հայլուր։